Լոռու մարզի Նորաշեն համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ գյուղում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Իսկ առկահարցերը իրենց լուծումը ստանում են ըստ առաջնահերթության։ Նորաշենում 1640 բնակիչ և 385 տնտեսություն կա։ Հեռախոսազրույցից պարզ դարձավ, որ դպրոցի շենքն ունի նորոգման կարիք, ներքին հարդարման կարիք ունի նաև մշակույթի տան շենքը։ Խմելու ջրի սակավության հետ կապված խնդիր չկա, սակայն մտահոգիչ է ներքին ցանցի վիճակը, իսկ ոռոգման ցանց առհասարակ չկա։ Գյուղացիները հույսները դնում են եղանակի բարեհարցերին հաճության վրա։ Աշխատատեղերի բացակայության խնդիր նորակարգային է։ Ինչ վերաբերում է եղանակային փոփոխությանը, ապա համայնքապետը նշեց, որ գյուղում պատրաստ են դիմավորել ձմեռը։ Շատ խնդիրներ չունեմ, ճիշտ ասած, կուլտուրայտոն վերանորոգումն ճրագծի ներքին ցանցի, որ վերանորոգվի լավ կլինի։ Նախակշտան ունեմ, աշխատում եմ, շատ լավ է։ Դպրոցում նորոգման խնդիրներ կա, պատուհանները մի քանի հատ փոխել ենք գյուղացիների օգնությամբ, որ ասեմ շատ մեծ լուրջ խնդիրներ ունենք, չէ, ուրիշ համայնքների նման ես մեծ խնդիրներ չունեմ, իմ խնդիրներն ասեցի, դրանք էլ դե ձեր խնդիրները այնպես թողնակ լուծվել են ընթացքում։ Անի Հարությունյան, Մոլորակ։